Zangi basar, nuin inkë masis, vedi basar, nuin inkë vedi. Basar gechar, Bartenis, Zangezur, Syunik, yev i verço Erivan. Sireli hayrenakits, yete du mtatsum eir te chtamu zerkë chi hasni ko bnakavayr, apa vatnorutyun unenk. Duk tirakhum ek. Արմենիան Ադրբեջանի մասին է խոսում Ադրբեջանը, այս անգամ հերթը Մասիսինն է։ Մնում է հասկանալ, թե որքան կկտրի Չնամուսուրը կամ որքան է պատրաստվում լռել Հայաստանի իշխանությունը։ Հայկական Վարդենիսը Մասիսն ու Վեդին է Չնամու ախորժակը քաշում։ Ադրբեջանը շարունակում է սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի հետ։ Պահանջում են այսպես կոչված վերադարձի իրավունք, կամ ադրբեջանցիները կապրեն Հայաստանում ու կստանան Հայաստանի քաղաքացիություն, կամ մենք դրան կհասնենք պատերազմի միջոցով։ Այսպիսի բովանդակությամբ ու այլ սպառնալիք պարունակող մեսիջներով լի ռեպորտաժ են պատրաստել ադրբեջանական իշխանական լրատվականները։ Այնպիսի քարոշչություն է իրականացնում, իբրև թե Հայաստանը, Սովետական Հայաստանը բռնագաղթի է ենթարկել ադրբեջանցիների և այժմ նրանք ցանկանում են այդ ադրբեջանցիների վերադարձը ապահովել Հայաստանի Հանրապետություն, անգամ լկտիանալով այն աստիճանի, որ նրանք համատում են, որ տեսեք, մենք արցախահայերին հնարավորություն ենք տվել Ադրբեջանի քաղաքացի լինելու, նրանք չեն համաձայնվել, իսկ մենք արդեն արևմտյան ադրբեջանցիներս պատրաստ ենք ընդունել Հայաստանի քաղաքացիություն։ Մինչ ադրբեջանական իշխանությունը շարունակում է սպառնալ ու պահանջներ ներկայացնել, հայկական կողմը լուր է, կամ էլ համարժեք պատասխան չի տալիս Թշնամու հավակնությունները կանխելու համար։ Խնդիրը ոչ թե Ադրբեջանի մեջ է, Ալիևի մեջ է, այլ խնդիրը մեր կարողության մեջ է։ Այսինքն այստեղ լիքը պատասխաններ կան տալիք, ամենավերջին պատասխանը կարող է այն լինի, որ լավ, մենք ընդունում ենք այն մարդկանց գնացել են, բայց այդ դեպքում դուք էլ պիտի ընդունեք մեր մարդկանց, որոնք այնտեղից են գնացել։ Մասնագետներն ասում են, Թշնամին մի քանի նպատակ է հետապնդում՝ նախ հայ հասարակության մեջ ևս սերմանել այնկեղծ թեզերը, թե իբր հայկական տարածքներն իրականում ադրբեջանական են, ճիշտ այնպես, ինչպես իր հասարակությանն է կերակրել։ Երբ որ խոսվում է Ալմաաթայի հռչակագրի մասին, դուք գիտեք, որ ադրբեջանական կողմը միանշանակ չի, որ ընդունում է Ալմաաթան։ Այսինքն ամեն կերպ ադրբեջանցիները պահում են հնարավորություն Հայաստանի վրա ռազմական ագրեսիա իրականացնելու համար, և սրա դեմ էլի եմ ասում, միանշանակ պետք է համախմբել միջազգային անխաղացողներին, որոնք այս կամ այն պատճառով, միգուցե եւ նաեւ հայ ժողովրդի նկատմամբ դրական տրամադրվածության պատճառով պատրաստ են օժանդակել։ Հայաստանին օժանդակելու մասին է խոսում Թուրքագետը, միաժամանակ շեշտում բարեկամ Իրանի տարածքների շուրջ Չնամու նկրտումների մասին։ Ադրբեջանը չի սահմանափակվում Հայաստանի տարածքներով, նրանք արդեն սկսել են խոսել այսպես կոչված հարավային Ադրբեջանի, նույն ինքը Իրանի հյուսիսային տարածքների մասին։ Այստեղ մենք տեսնում ենք, որ Ալիևը արդեն ավելի ախորժ է դառնում իր այդ մոտեցումների մեջ, որովհետև տեսնում ենք, որ հարձակումը թե Հայաստանի, թե Իրանի վրա է, նշանակում է, որ ինքը ինչ-որ վստահություն է ձեռք բերած ինչ-որ կողմից, այսինքն ինչ-որ մարդիկ իր մեջքին կանգնած են։ Թշնամու նպատակը հայկական տարածքներին տիրանալն է, որի համար չի խնայում ոչինչ, ինչպես իրենք են բազմիցս հայտարարել, Սևանում ոտքերը թրջելու են գալիս։ Արևմտյան Ադրբեջան կոչված հորինվածքն էլ դրոշակ դարձրած, հավակնում են դառնալ Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սդամակարյան, Էդիկ Մալաքյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։